հաղորդման գործընկերն է Եվրոպայի հայերի միությունը։ Բարև ձեզ, հեռուստադիտող բարեկամներ, եթերում մի մեդալի պատմություն հաղորդաշարի 2020 թվականի հերթական թողարկումն է։ Վստահ եմ, որ այս օրերին բոլորիս մոտ բարձր տրամադրություն է։ Ամանորյա այս կենացներից հետո, ամանորյա բարձր տրամադրությունից հետո կյանքը աստիճանաբար մտնում է հունի մեջ, իսկ մենք մեր հաղորդումների միջոցով շարունակում ենք ձեզ ներկայացնել մեր իրականության մեջ ապրող մարդկանց, ովքեր աշխատում, ստեղծագործում են ու բարձր են պահում մեր երկրի հեղինակությունը ոչ միայն Հայաստանում, այլ նաև արտերկրում։ Լոս Անջելեսում ենք և պիտի հիմա զրուցենք մի ազնվորության հետ, ով ունենալով խիզախություն, ով ունենալով հերոսություն, այսպես ասեմ, քայլ կատարեց և այդ քայլը, ինչպես ասում եմ, պսակվեց հաջողությամբ։ Սերը մի հեքիաթ է, չիրականացած, գերագույն հաճույք է, չնախատեսված, սերը դարապանք է և հիվանդություն, խանդ է, հրաբուխ է, քաղցր ստրկություն։ Ստիրված այսօր արդեն կարող եմ ասել երգչուհի Մագի Խլղաթյանն է, Մարգարիտա Խլղաթյանն է մի մեդալի պատմության շրջանակներում, բարև ձեզ։ Ինչպես եք տիկին Մարգարիտա։ Շատ լավ, շնորհակալ։ Ես հիմա Մարգարիտայով ձեզ հետ ձեզ դիմեմ, թե Մագի, որն է ավելի հոգեհարազատ։ Ես Մարգարիտան եմ, Մագի կարելի ասել իմ ամերիկյան այսպես անունն է, ես որ սկսեցի աշխատել ամերիկյան դեղատանը, հրեաներ էին բոսերը և ասեցին, որ քո անունը շատ երկար է, մենք ես Մագիկ ասենք, ես էլ ասեցի, ինչ ուզում եք ասեք, մենակ ես վճարվեմ։ Բայց սիրով ընդունեցի։ Եվ անունը կնկվեց Մագի, այստեղ ընդունված է Ամերիկայում, ասում են շորտ նեյմ, նիկ նեյմ, այդպես իմ անունը Մագի ասեցին և հետագայում, երբ որ արդեն երկարվեստում ես սկսեցի ստեղծագործել, երգեր գրել և կատարել, այսպես ավելի ականջին, ոնց որ ավելի կարճ անունը, ավելի գեղեցիկ էր ընչում և ընդհանրապես բոլորն էլ սկսեցին ինձ Մագի ասել, բայց ես Մարգարիտա Խլղաթյանն եմ։ Ես ակամա հիշեցի մեր բռնցքամարտիկին, Վախթանգ Դարչինյանին, նրան էլ շատ դժվարությամբ էին հայտարարում Վախթանգ Դարչինյան, ուստի որոշեցին վիկ ավելի կարճ, ավելի դիպուկ, ավելի գեղեցիկ, ավելի համահունչ։ Հատկապես Ամերիկայում շատ ընդունված է կարճ անուններ ունենալը, այնպես որ… Շատ լավ, քանի որ մենք արդեն 2020 թվականը արդեն թևակոխեցինք, բնականաբար չեմ կարող այս տոնական տրամադրությունը, որտեղ ձեր ընտանիքում էլ, ձեր տան մեջ էլ դեռ նոր տարվա շունչն է, Երևանին ամեն ինչ այդպես տոնական է, ինչպես դիմավորեցիք տարին։ 19 թվականի դեկտեմբերի 10-ին տեղի ունեցավ իմ մենահամերգը հոգու կանչը խորագրով, որը իմ երկար տարիների և երազանքն էր և իմ քրտնաջան աշխատանքի արդյունքը։ Ես մասնագիտությամբ արդեն գիտեք տեղագետ եմ, տեղագործ եմ, ավարտել եմ Երևանի պետական բժշկական ինստիտուտի տեղագործական ֆակուլտետը, ավարտելուց հետո վերադարձել եմ իմ հայրենի քաղաքը, այնտեղ ամուսնացել եմ, ընտանիք եմ կազմել, աշխատել եմ քաղաքի առաջատար լավագույն տեղատանը, առաջի տեղատանը, որպես առաջատար մասնագետ և ունեցել ենք երկու երեխաներ, մինչև երկրաշարժը, տղաս աղջիկս, Սուրենս և աստղիկս և 88 թվականին արդեն ինչպես հայ ժողովրդի այնպես էլ իմ կյանքում շատ դաժան օր գրանցվեց դեկտեմբերի 7-ը երկրաշարժը, որ ցնցեց մեր քաղաքը և ամբողջ Հայաստան աշխարը, ինձ բաժին հասած ճակատագիրը շատ դառը եղավ, կորցրեցի ծնողներիս, քրոջս աղջկան, մորաքրոջս տղային, շատ բարեկամներ, հարազատներ ինչպես բոլորը և մեր կյանքը կարծես բաժանվեց երկու մասի երկրաշարժից առաջ և երկրաշարժից հետո, որտև 88-ի դեկտեմբերի 7-ից հետո սկսվեցին անասելի այսպես դաժան կարելի ասել օրեր և ողբերգության… Կարծես թե ազգը դեպրեսիայի մեջ լիներ։ Ամբողջ ազգը, այո, դուք գիտեք արդեն Ղարաբաղյան շարժում, դրանից հետո
երկրաշարժ, երկրաշարժից հետո մուտուցու տարիներ, պատերազմ եւ մեր ընտանիքով մենք երբեք չուզեցինք դուրս գալ Հայաստանից, հատկապես Գյումրիից, որտեղ մեր գերեզմաններն էին, մեր տուն ու տեղը, ամեն ինչ եւ մենք փորձեցինք կարողանալ հաղթահարել այդ դժվարությունը, աշխատել, արարել, ապրել մեր հողի վրա. Սերը մի մարմին է, մի սիրտ, մի հոգի, երբ չունես պահանջ, ուրիշ ոչ մեկի, սերը դավաճան է, մնում ես մենակ, և նա քեզ թողնում է, կիսատու դատարկ, սերը չխոսքան է, լակվում է լեզու, և միայն ժպտում է, աչքերդ փայլում, սեր ափսոսանք է, ես թափություն, թուլություն է ուժը, և հավերժություն։ Տիկին Մարգարիտա, տես, ոչինչ որ այդպես դիմեմ, մագի չասեմ, Տիկին Մարգարիտա։ Մեծ հաճույքով, ինչպես ուզում եք։ Տեսեք, դուք եկաք Միացյալ Նահանգներ, եկաք մի երկիր, որտեղ ամեն ինչ հեքիաթային էր, թվում էր այն ժամանակ, բայց հավատացեք, որ շատերը գալիս են ու հանդիպում են շատ մեծ դժվարությունների, վստահ եմ, որ ձեզ համար նույնպես, որտեղ դուք այն տարիքում եք եկել Միացյալ Նահանգներ, որ զրոյից պիտի սկսեք, այստեղ ամենամեծ դժվարությունը լեզվի պրոբլեմներ, մասնագիտության ընտրության հարցը ու փառք ասում, որ դուք ունեիք բժշկական կրթություն, մի փոքր բժշկի համար շատ ավելի մեծ հնարավորություններ է ստեղծում, որտեղ աշխատելով, գիշերցերեք, սովորելով, դուք կարող եք ձեր լայսը վաստակել, բայց միջև այդ իրավունքին հասնելու համար մեծ ճանապարհ պիտի անցնեք, դժվարություններ։ Իրականում հանդիպեցիք այն պատին, որ այսպես պիտի պահեր ու ասեր սպասի, դեր ժամանակ ունես, ամեն ինչ այդքան հեքիաթային չէ։ Վարդան ջան, ցավոք սրտի, մեր ընտանիքի համար Ամերիկայի բոլոր դռները փակ գտնվեցին, երբ որ մենք եկանք, որովհետև երբ որ ստատուս ունեցած ես մտնում երկիր, էլի շատ դժվար է, եւ ստատուսով մարդկանց համար է դժվար, եւ ստատուս չունեցող մարդկանց համար, բայց քանի որ մենք տուրիստիկ արկավիճակով եկանք եւ այնպես ստացվեց, որ մենք մնացինք այնտեղի քաղաքական իրավիճակի փոփոխությունից ելնելով եւ այլն, եւ մեր գործերը մերժվեցին, մենք ապրել ենք, փոքր աղջկաս հետ ենք եկել, երկու երեխաները Հայաստանում են եղել, մենք 3 տարի աղջկաս չեմ տեսել, մի տարի տղայիս չեմ տեսել, մենք անասելի դժվարություններ ենք ունեցել, և չեմ ուզում ես այդպես մանրանալ դրա մեջ, որտև յուրաքանչյուր էմիգրանտ, ով մտնում է Միացյալ Նահանգներ, անպայման դժվարությունների հանդիպում է, անկախ նրանից նա ստատուսով է, թե առանց ստատուսի, ոչ մեկը հեշտ ճանապարհ այստեղ չի անցել, ուղղակի անասելի կամք է պետք դժվարությունները հաղթահարելու համար, իսկ ինձ համար կրկնակի եռակի, քառակի դժվար էր, ես ֆրանսերենի իմացությամբ եմ եկել, այստեղ անգլերեն էր, ստատուսի պետքություն կար, ես ստատուս չունեի, նույնիսկ emigration-ում մենք մերժում էինք ստացել, որ դեպորտ են ասում, եւ այդ դեպորտի տակ ես աշխատել եմ, ամուսինս աշխատել է, երեխաներին ենք կարողացել բերել, ես կարի բիզնես եմ մտել աշխատելու, եւ հարտուկ եմ արել, այսպես finishing են ասում, այդ ներողություն, այդ ժամանակ կարոտեցի Գյումրին, կարոտեցի դեղատանը, չէ՞։ Գիտեք ինչ, ես չեի ասի, թե կարոտեցի, որովհետև ես մի բան գիտեմ, որ եթե որոշում ես կայացնում, դա պետք է շատ պատասխանատու է, ինչքան ուզում ես կարոտես կամ չկարոտես, եթե փոխում ես քո երկիրը, ուրեմն երկար ես մտածել այդ մասին, ինչպիսի դժվարություն է լինի, մեր գյումրեցիներն ասում են, էշին նստելը մի այբ է, իջնելը երկու։ Բայց ներողություն, հենց էստեղ գյումրեցու թասիբը խոսեց երևի, չէ։ Ես չգիտեմ ինչը խոսեց, բայց իմ համար կյանքի միակ նպատակը իմ երեխաներին ինչ-որ մի տեղ հասցնելն էր, կրթության առումով, նորմալ մասնագետ դառնալու առումով, եւ
Ես ոչ մի բանի առաջ կանգ չեմ առել, ոչ մի աշխատանքի եւ յուրաքանչյուր աշխատանք ես համարել եմ պատվաբեր, եթե այն անում ես քո ընտանիքի համար։ Իհարկե, դա ես շապատվա վերջում որ դու չեք ես ստանում, թեկուզ այդ փոքրիկ գումարը, որ ես ստացել եմ, այնտեղ չի գրված դու ինչ ես արել։ Քո աշխատանքի դիմաց վճարվել ես, որ հոգացել է քո ընտանիքի կարիքը։ Եվ իհարկե ինձ մեջ երբեք չի մահացել այսպես այն հույսը, այն երազը, որ ես իմ մասնագիտությունը պետք է վերականգնեմ անպայման այստեղ, երբեք չի կորել այդ հույսը իմ մեջ, ինչ էլ լիներ, ես մտածել եմ, որ առաջին իսկ հնարավորության դեպքում ես պետք է պարապեմ, պաշտպանեմ, եւ ոչ մի օր աշխատանքն էլ չթողնելով ես նաեւ կարողացել եմ գիշերցերեք պարապել եւ Փառք Աստծո, պաշտպանել իմ մասնագիտությունը եւ ստանալ լայսենսը։ Հա, եւ ստանալ այո այդ լայսենսը, որի հիման վրա պետք է դու որպես դոկտոր օֆ ֆարմասի կարողանայիր տեղատուն ունենալ։ Տեսեք, երբ որ խոսում ենք մի մեդալի պատմության մասին կամ խոսում ենք մրցանակների մասին, ես հասկացա, որ շատ ոգևորված եք այն իրավունքից, այդ դեղագետ աշխատելու լայսենսից, որտեղ դա ձեզ համար դարձավ երևի ամենամեծ մրցանակը կյանքում, ամենամեծ մեդալը, որ ձեզ պետք է ուրախություն պարգևեր, դա էր, որ ձեզ այս երկրում ապրելու, աշխատելու մեծ հնարավորություն տվեց։ Ես ձեզ մի բան ասեմ, ես ճիշտ ասած ուրիշ բիզնեսի մեջ եմ մտել, մինչև իմ մասնագիտություն պաշտպանելը, եւ նյութապես ես ապահով վիճակ ստեղծել էի ամուսնուս հետ միասին, բայց էլի այդ իրավունքը դեղագետի իմ մասնագիտությունը, իմ կոչումը պաշտպանելու հույսը իմ մտքից չէր ելել։ Եվ ես հրաժարվեցի նաև այդ գումարներից և նստեցի, պարապեցի, որ կարողանամ իմ լայսենսը պաշտպանել, որի համար ես մեծ հպարտություն եմ զգում հոգուս խորքում, որ ես ինքնահաստատվել եմ նաև այս երկրում, ու ես դրանով շատ եմ ուրախանում։ Խոսենք համերգից, որովհետև անկեղծ ասեմ, ես սպասում եմ այս մենա համերգին, որ հետո նոր հարցազրույց ենք ձեզ հետ, որովհետև ես հասկացա, որտեղ ասացիք, ինձ համար շատ կարևոր է այս համերգը, ես մեկ տարի առաջ արդեն դուք նախապատրաստում էիք համերգին, որտեղ դա եւ պատասխանատու։ Ինչ չի ասել, նախապատրաստվում էի, բայց իմ մեջ այդ պլանը ունեի գծված, այո, այո։ Պլանը գծել եք ու պիտի սկսում եք նախապատրաստել։ Միջայլոց ես իմ ամբողջ կյանքում պլանավորված եմ ապրել, ես ասեմ ձեզ։ Տեսեք, միջոցառում, որը կոչվեց հոգու կանչ։ Դա գիտեք ինչու կոչվեց հոգու կանչը, ես մի փոքրիկ ասենք հուշեմ, որ իմանաք, որովհետև երբ որ ես արդեն հաստատվեցի իմ մասնագիտությունը ունեցա, տեղատունը, երկու տեղատուն ունեցանք, ընտանիքով աշխատեցինք, արարեցինք, երեխաների կրթության հարցերը լուծեցինք, հետո երեխաներին ամուսնացրեցինք, մի տեսակ ես հանգստացա, որ իմ պարտավորությունը իմ երեխաների հանդեպ, ընտանիքի հանդեպ կատարել եմ, եւ փորձեցի անցնել արդեն իմ երազի իրականացման, այսպես ասած, որովհետև երկը, երաժշտությունը միշտ իմ հոգում եղել է։ Առանց երկյանքը ունայնություն է, երկով է ապրում իմ հոգի, երկը իմ տուն է, խաղաղություն է, ազատություն է իմ անգի, երկը երդում է, սեր ու խնդում է, որ տարածվում է ու հորդում, նա հաղթություն է ու միշտ արթուն է, երջանկություն է ամեդում, երկն է իմ երկն է, դես ինչ անուշ է նա հնչում, սիրտն է իմ երկն է, լուշացած երկն է սխողանչում, երկն է իմ երկն է, դես ինչ անուշ է նա հնչում, բայց այնպես ստացվեց, որ այո, երևի երկրաշարժներ իմ այդ ծանր ապրումներն էին, որ
իմ հոգում արտահայտվեցին երաժշտության ձևով։ Բայց դուք ստացաք երաժշտական կրթություն Գյումրիում։ Ես երաժշտական կրթություն ունեմ, այո, 7-ամյակ ավարտել եմ դաշնամուրային բաժինը, բայց ասում եմ ձեզ, ես երկի մեջ ֆրանսերեն երգել եմ, դպրոցում ներկայացումներ եմ խաղացել, ինստիտուտում ուսանողական կարումների եմ մասնակցել, բայց երբեք իմ մտքով չի անցել, որ ակտիվ եմ, ակտիվ, ես պակասում եմ, որ ակտիվություն եք ունեցել դպրոցում։ Այո, իմ ուսուցիչներն էլ հիշում են, շատ են ասել այդ մասին, բայց հետո ես ասեմ, դա պլանավորված չէր։ Եվ մայրիկի մասին ես բանաստեղծություն գրեցի, ես չնայած բանաստեղծ չեմ, ու երաժշտություն գրվեց, էլի ես գրեցի, ու մայրիկ երկը առաջ երկը, որ ես գրեցի մայրիկիս մասին, նվիրեցի երկրաշարժի զոհերի հիշատակին, և տեսահոլովակ նկարեց, մեր երջանկահի հիշատակ Սուրեն Թադևոսյանը, կարող իմանաք, շատ լավ ռեժիսոր էր, և մայրիկ տեսահոլովակը մենք միասին նկարահանեց ինքը, և բավականին հաջող էր ստացվել, դա իմ առաջին տեսահոլովակն էր։ Բարի լավ խորուրդներ ստացել եմ ես քեզանից, մարդկանց օգնել անմնացոր, չնեղանալ ոչ ոքից, հիմա էլ ես նույնն եմ փորձում զավակներիս խրատել, հարգել մեծին, սիրել ծնող, Աստո խոսքով պարատվել, ինչու այդքան բախտը դաժան, չթողեց կեզ մեր կողքին, երբ հեռացավ լույսը մարեց, մուցը պրվել, մեծ սեր ու հարգանք է վայելում Խլղաթյանը ամենուրեք որպես անփոխարինելի մասնագետ և անկրկնելի մարդ։ 2011-ից Մարգարիտան սկսում է համագործակցել ռեժիսոր Սուրեն Թադևոսյանի հետ, նկարահանում Մայրիկ, Գյումրի, Երևան, Դու ես դու տեսահոլովակները, որոնք լայն արձագանք են գտնում ամերիկաբնակ և նրա սահմաններից դուրս բնակվող հազարավոր հայերի կողմից։ Մարգարիտայի կատարմամբ երգերը ընկալվում և մեծ սիրով են ընդունվում հանրության կողմից, որպես բացահայտում հայկական երգարվեստում նա հայտնում է շատերի ուշադրության կենտրոնում։ Ասես ամեն ինչ ասել էր խոսքով, ամեն ինչ գրել, երգեր դարձրել, բայց կար անշոշափելի մի ցավ, որն էլ արտահայտում է մեղեդիով և կոչվում կարոտ։ Սուրեն Թադևոսյանի սցենարով նկարահանվում է կարճամետրաժ ֆիլմ «Ջութակահարը» վերնագրով, որտեղ և հնչում է «Կարոտ» անունով մեղեդին։ Այս ֆիլմը ներկայացում է 10-ից ավելի միջազգային կինոփառատոնների, որտեղ զբաղեցնում է մրցանակային տեղեր։ 2014-ի փետրվարին Միացյալ Նահանգների Գրենադա քաղաքում անցկացված «Afterglow» կարճամետրաժ ֆիլմերի կինոփառատոնին «Ջութակահարը» շահում է Grand Prix լավագույն մրցանակը։ Ջութակահարը, այո, շատ սիրվեց, և դա երաժշտություն այդպես նվագեցի, ես գրվեց, և այսպես ոնց որ չկարողացանք ոչ մի բառ, ու ես զգացի, որ դա պետք է լինի երաժշտություն։ Իսկ ինչու Ջութակահարը, սցենարը Սուրեն Թադևոսյանը մտածեց, և ինքը առաջարկեց, ճիշտ ասած, ասեմ, ինքը եկել էր Միացյալ Նահանգներ, Դու ես դու տեսահոլովակը նկարահանելու, որտեղ Զորիկը պետք Գասպարենցի հետ նկարեցինք մենք Դու ես դու տեսահոլովակը, էլի շատ գեղեցիկ երգ է, և այդ Ջութակահարը իր առաջարկով նաև ամուսինս ուզեց, որ նկարվի, ու համաձայնվեցինք, նկարահանվեց, սցենարը շատ գեղեցիկ սցենար է, բարի կամքի դրսևորման,
այսպես շատ տաղանդավոր մարդիկ ունենք, ովքեր նյութական վատ պայմանների հետևանքով ունեցված են կորցնում, այս երկիրը շատ դաժան երկիր է, կարող է գտնվես, չգիտեմ, որտեղ ու մեկ էլ մի օր դառնաս հոմլես այսպես։ Մագի, տես, ուզում եմ նորից համերգին վերադառնալ, թե ինչպես անցավ համերգը, ինչ արձագանք եղավ, ես միանշանակ կարող եմ ասել, սերի հեռուստադիտողներ բոլորը հիացած են և շատերը նույնիսկ չէին սպասում, որ այդպիսի համերգի մասնակիցը կլինեն, ինչ էր զգում դու կուլիսների ետևում, քո սրտի աշխատանքը երևի սովորականից ավելի շատ էր, արագ էր բաբախում, ուներ այդ մտավախությունը, որ դու բեմ կբարձրանաս ու ինչ-որ մի պահ կարող է քեզ կաշկանդել։ Ես ոչ մի անգամ բեմում չեմ կաշկանդում, ոչ մի ժամանակ, ելույթից առաջ ես չեմ կաշկանդում։ Հանդիսատեսի շնչառություն դու զգում ես բեմից են։ Շատ ծանր է, շատ դժվար է, այդպիսի պատասխանատու համերգին, բայց այդ ինչպես հասունացավ համերգի գաղափարը, դա մի օրում չի ծնվում, այդ ամբողջ աշխատանքը, այդ 10 տարիները ես գիշեր-ցերեկ այդ երկերի վրա աշխատել եմ, դա իմ հանգստի հաշվին է եղել, իմ քնի հաշվին է եղել, այդ գիտեք անասելի դժվար է, այդ կողքից ասել նեշտ, բայց մտնել այդ ամեն ինչի մեջ բիզնես անելով, մեծ ընտանիք ունենալով, երեխաներ, թոռներ և ամեն ինչի մեջ այսպես լինելով դա անելը, կարծում եմ բավականին պետք է կամքի ուժ ունենալ, որ այդ ամեն ինչի միջով անցնել և միևնույն ժամանակ լսել կողքի քննադատությունները։ Միակ անհանգիստը երևի Սպարտակն էր, որ ասում էր, Սպարտակն էլ չի հավատացել, որ ես կարող է համերգ տամ։ Ես համերգ չեմ տեսել։ Ինք, գիտեք, ես ես ասեմ, ենքան դժվար է եղել Գյումրեցի ամուսին ունենալ և բեմ պարծը, ոչ մեկին հաջելի չի, եկեք ընդունենք, բայց երբ որ արդեն այս երգերը գրվեցին, այս տեսահոլովակները նկարվեցին, ահռելի աշխատանք տարվեց, գործի կարողները… Բրավո Սպարտակին, ես ասեմ բրավո… Ես իմ խորին շնորհակալություն իրեն հայտնում եմ, որ այո, ինքը… Բեմից ասեցիք շնորհակալություն։ Ասել եմ այո և ինտերվյու Աստղիկիս, ով մյուս պրոդյուսրների, մյուս մասնակիցների հետ ամեն ինչով մտավ այդ ամեն ինչի մեջ, որ իմ երազը իրականություն դառնա, մեծ թիմ է աշխատել, այնպես չի, որ մենակով ենք ես ամեն ճանել, մեծ թիմ է աշխատել և պրոդյուսրան, ճիշտ ասած այդ ամեն ինչը ինչ-որ ստեղծվել էր, այնքան ջանք էր դրվել, այնքան և նյութական, և հոգեկան, և բարոյական, լիքը դժվարությունների միջով ես անցել էի ու լիքը ներդրումներ կար այդտեղ, ու ես փորձեցի մեր համայնքի երկիչների, ովքեր ուզեցին իմ կողքը կանգնել, և Հայաստանից էլ կլասիկ երկիչ եկավ, Հայկ Տիգրանյանը, ով իսկապես Facebook-ով էր ծանոթացել իմ երկերին, և ինքն էր ցանկություն հայտնել, որ կուզենար իմ երկերը երկել։ Մար պարապանց նախնիների, աստվածաշունչ դու օրյան, ոծված կոգաչ սավակների, թանկարյունով սրհազան, թարերի մեջ ավերշկանում, դու ոգին ես հայության, կոսուրպ լրան, Եվ հետո, երբ որ ես ասեցի, ես բարեգործական համերգ ունեմ անելու, կուզենակ մասնակցել։ Համերգը բարեգործական էր։ Իհարկե, ես էդ էլ ասեմ ձեզ, որ այս համերգը նախատեսված էր անպայման հոգու կանչը խորագրով, որտև իմ սիդիների հավաքածուն էլ է կոչվում հոգու կանչը։ Եվ ես փորձեցի Այո, և փորձեցի այս հոգու կանչը, քանի որ երկրաշարժից հետո է ես սկսել, երկրաշարժի ծանր հետևանքների, հետևանքով էր այսպես ասած, իմ մեջ այդ երաժշտությունը ծնվել, այդ ողբերգությունը ես ապրել էի շատ ծանր, 10 տարիներ
դեպրեսիաների մեջ է եղել եւ այլ, ես չեմ հաշտվել եւ մինչեւ հիմա էլ չեմ հաշտվում այդ մտքի հետ, որ ես գիշերը մինչեւ երկուսը ծնողներիս հետ էի ու առավոտ նրանք կային։ Մագիչ, ինձ հետաքրքիր է, երբ որ վերջին երգը կատարվեց, դու բեմի վրա էր, հանդիսատեսը ծափարում էր, հոտնկայս ծափարում են, բրավո, բրավո, հաստատ գիտեմ, որ այդպեսի կոչեր շատ են հնչել, դու հասկացար, որ սա վերջն էր, թե սա սկիզբն էր Մարգարիտա Խլղացյանի Մագի բեմական գործնության սկիզբն էր։ Գիտեք, ես հասկացա, որ այս 10 տարիներին, որ ես այսքան հոգեպես, բարոյապես, ֆիզիկապես չարճարվել էի, զուրչի անցել, ու ես հասկացա, որ ես իմ մեսիջը տեղ հասցրեցի եւ ինձ ընդունեց հանդիսատեսը որպես երկահան երգչուհի, ես չեմ փորձել դուրս գալ որպես պրոֆեսիոնալ երգչուհի եւ մրցել մյուս երգչուհիների կամ երգիչների հետ, դա ինձ պետք չի եւ ես նման ցգտում չունեմ, որովհետեւ ես կոչումով տեղագործեմ եւ հպարտ եմ որ տեղագործեմ, բայց որ ես կարողացա իմ երգերը ներկայացնել հանրությանը եւ ես ընդունվեցի իրենց կողմից այս ամբողջ գաղափարով, այս հոգու կանչով, եւ ես ուզեցի, որ օգտակար լինեմ նաեւ այն դպրոցին, որտեղ ես սովորել եմ, իմ երեխաները սովորել են, քրոջս աղջիկը զոհվել է այդ դպրոցում, եւ ես որոշեցի, որ ես այդ համերգը պետք է անեմ, բայց հասույթը ես չեմ ուզում, ես դա նվիրում եմ իմ քաղաքին, Գյումրին առանց տնակների պրոյեկտին եւ 10-րդ դպրոցի վերականգնմանը։ Ես ճիշտ դպրոցը կարծեմ ֆրանսական Արտյոմ Պետրոսյանին։ Ես ծանոթ եմ այդ դպրոցում, նաեւ իմ հարազատներից էլ են սովորել։ Կինո Երևանի, Կինո Երևանից մի քիչ ներքև։ Կայարան գնալու ճանապարհին։ Սա Մագի երազներ, որ իրականություն դարձավ։ Հիմա դուք փորձում եք նոր երազ տեսնել, որ այդ երազը պետք է իրականություն դարձնեք։ Գիտեք ինչ, ես հիմա վայելում եմ այս ուրախությունը, որ ես կարողացել եմ հասնել դրան։ Դա հեշտ չէր, անասելի դժվար էր այդ ուղին, որ անցել եմ։ Եվ ուրախ եմ, որ այն պսակվել է իմ կարծիքով հաջողությամբ, եւ ընկալվել եմ հանդիսատեսի կողմից այնպես, ինչպես ես կամ, որ ինձ շատ մեծ հաջողություն է իմ համար դա։ Փաստորեն դա ձեր երազն էր, իսկ որն է լինելու Մագի հաջորդ երազը։ Այս ծրագիրը ինչ որ նախատեսված էր, որ այստեղ պետք է ես ներկայանայի Լոս Անջելեսյան հայությանը, հանրությանը, այս նույն համերգը ես ուզում եմ անպայման հնչի Գյումրիում եւ եթե հնարավոր է նաեւ Երևանում մեր հայաստանյան հանրությանն էլ ներկայացնելու իմ երգերը, առաջ Աստված։ Այսքան գործ կատարած մարդու համար անհնարին ոչինչ չկա, եւ Գյումրում եւ Երևանում ինձ թվում է այդ հնարավորությունը կընձեռվի եւ դուք անպայման կներկայանայք նաեւ հայաստանյան հանդիսատեսին։ Տեսնենք, առաջ Աստված։ Մագի ջան, կարծես թե մեր հաղորդումը մոտենում է ավարտին, չգիտեմ, շատ արագ անցավ ժամանակը, որտեւ երբ ինչ կան բան կար ասելու, որ չասվեց։ Երբ որ դիմացինը զրուցակիցը գիտի իր անելիքը, գիտի իր խոսքը, այնքան հեշտ է դա ամեն ինչ այդպես րոպեների ընթացքում ներկայացնել հեռուստադիտողին, բայց ուզեմ նորից վերադառնալ մեր սկզբին։ Տարին նոր է սկսվել, ամեն մեկս մի երազանք, մի ցանկություն, մի նպատակ ունենք, հասկացա, որ քո երազանքի, ինչպես ասում են, հոգու կանչի հաջորդ կանգառը լինելու է Հայաստանում, Գյումրիում, երբ որ դու նոր տարվա գիշերը բաժակ բարձրացրիր հարազատների, մտերիմների հետ, այ ինչ մաղթեցիր, ինչ ցանկացար, հիմա քո այդ բարեմաղթանք ուզում եմ ուղես նաև հեռուստադիտողին, քո երկրպագուներին, 2020 թվականին, 2020 թվականին իմ հայ ժողովրդին ցանկանում եմ խաղաղություն, ամենակարևորը սահմանին թող ոչ մի զինվոր չզոհվի, միասնական Հայաստան եմ ցանկանում, բարեկեցություն, եւ ուզում եմ, որ մեր ժողովուրդը տառապած, տանջված, վերջապես հասնի իր երազանքներին։
Շնորհակալ եմ ամեն ինչի համար, շնորհակալ եմ այս հրաշալի րոպեները, որ անցկացրեցինք, մեկ անգամ ևս փորձեցինք մեր հեռուստադիտողին ներկայացնել օվկիանոսից այն կողմ ապրող ու ստեղծագործող մի մարդու, ում համար երգը կարծես թե տարերք է, երգը կարծես թե ինքնություն է, երգը կարծես թե գտնված մի երազ է, որը դարձավ իրականություն։ Շնորհակալ եմ։ Սիրելի հեռուստադիտողներ, ահա այսպիսին էր Մարգարիտա Խլղաթյանը, նույն ինքը Մագին, ով քայլ կատարեց Լոս Անջելեսում, Գլենդելում, Ալեքս թատրոնում առաջին անգամ ներկայանալ իր հանդիսատեսին ու հաղթող դուրս գալ այս դժվարին պայքարում, որտեւ սա պայքար էր եւ ինչպես ասում են, ինքը փորձեց առաջինը ապացուցել ինքն իրեն, հնարավոր է արդյոք լինել ուրիշ մասնագիտության տեր մարդ, բայց մեկ այլ մասնագիտությամբ ունենալ հազարավոր, ես կասեմ նաև միլիոնավոր երկրպագուներ։ Այսպիսին էր մի մեդալի պատմությունը Լոս Անջելեսից։ Ես եւ իմ գործընկեր Արտյոմ Ղազանչյանը կրկին անգամ ձեզ ասում ենք շնորհավոր նոր տարի, եղեք առողջ ու երջանիկ։ Կհանդիպենք այլ շաբաթ։Հաղորդման գործընկերն է Եվրոպայի հայերի միությունը։